Այո, ես գտնում եմ, որ ինքնաբավարարական պատմական ներկայացումը, բայց ստիպված եմ զիջել այդ մասով այս պահին, որտեղ չեմ ներկայացնել այս միջնորդության վրա չքննարկումը, անդառնալի է հետևանքներով հետևի, և Գարեգ Խաչատրյանի մեր կյանքի իրավունքներից խնդիրներ կարող են առաջանալ, հետևաբար ես գտնում, որ միջնորդությունը, որ ներկայացնում է պատմական ստացել է, անապատ քննության հետ այդ քննության ներկայացնել, որից հետո նաև ստացան ներկայացնում։ Միջնորդությունը ներկայացրել 19.01.2024 թվականի դատարան։ Ոչ, ամենակարևորը, նախորդ դատական իսկի երբ խնդրեցի ցույց տալ միջնորդությունը ներկայացնել, դատարանը ճիշտ էր, որից հետո դատական իսկը հետաձգվեց և չկարողացավ։ Անմիջապես դրանից հետո դատարանը էլեկտրոնային հարցերին 24 թվականին գրանցված պաշտոն ներկայացել եմ հանրապետության միջնորդությունը, ես 19.01, այսինքն շրջան դատանի իրերում միջնորդության վերացուցիչ ինչ պաշտական տվյալներ եմ հայտնել, ընդ որում հստակ համաձայնություններ եմ կատարել Ջանգիրյան ընդդեմ Հայաստանի գործող Եվրոպական դատարանի ներկայացված որոշման հետ, պաշտական հանգամանքների նույնությունն ու նմանությունն են հետաքրքրել, որտեղ երրորդ հոդվածի խախտումը դարձնել է Եվրոպական դատարանը, և ես պնդում եմ, որ պաշտական հանգամանքները ու վերաբերել են նաև ծրագրին, և Ղարքաչյան նկատմամբ երրորդ հոդվածի խախտումը ներդնելու, ինչի կապակցությամբ այդ Եվրոպական դատարանը հավատացան դիում ենք ներկայացրել, որ 30 հոդվածի խախտումով միջազգային միջոց կիրառվել է կատարած անհատակությունը։ Եվ ես ամեն ինչը ավելի բացառապես եմ պատճառով, որ Գարեգ Խաչատրյան առաջական միջազգային արշավի սրվել, որ նրա իրադարձության հետապատողը կարող է նույնիսկ այնպիսի վիճակի հասցնել, որ իրադարձությունը չօգնի վերականգնել նրա քայլերի ունակությունը, ինչպես նաև կարող է հանգեցնել անդառնալ հետևանքները այդ նման։ Ես պաշտպանելու կորոշումը հայտնել եմ, որ շաբաթն այն դարին, որ ծնվել է հիմնավորինելուց, նաև հիմնավորա այն հասան իրավանդորների այլ հորական նորների ապանումարով դատարան այլ ես միջակ աշվարդում կնախ կույթա միջանցությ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  Մերադրանք իր կողմիդ իր կորոշումը։ Հագիտ է ատան, որ ստպավորություն չստեղ իր ստեղ որ եկ իր կամտության ներկայացման է ծաղթան։ Ես ոչ թե միջնորդության ներկայացման է ծաղթան, այլ միշտ տանի, որ արդեն դատական միստեղ։ Եթե որ պաշտպանության կողմից ստացման պատճառով ունի դատական իսկերի դարիջում ստացվում, բայց ստրակ առուստամյանի պաստաբանի կողմից արդարացիորեն ունի ստարտայքն է դժվույություն, թե իրար չկան է անգամ մենք պետքական գրան։ Եվ իրականում սա նուրուշ խնդիրը, որ մենք արդեն որ տասնյակ դատական իսկեր չենք կարողանում հարցակումներ դատական նիստերի ներկայացող Սերժան Արուստամյան։ Հետևաբար այս պայմաններում ինձ առաջարկում եմ, որ քսի դատական նիստը անարդիճը ձգձգվի և չվերածենք այս դատական նիստերը անվերջանալի միջնորդությունների և միջնորդությունների վերաբերյալ դիսկոլեշնների։ Միջնորդության ներկայացման հետ կապված հետից չեմ տեսնում, այս միջնորդությունը ներկող ներկայացման պաշտպանության կողմից Սերժան Արուստամյան հարցակումությունից հետո այսօրվա դատական նիստին տասվում որևէ դեպքի չկա։ Բայց արգիտատան, ի վերջո, մենք արդեն որևէ դատական նիստը չենք կարողանում հարցակումներ հստակության վերջին սույն գործով հարցակումով անցնել, որ պետք է հարցակումից հետո կարողանանք։ Ու հետևաբար այս պայմանում ես ընդունում եմ, միջնորդում եմ, որպեսզի պաշտպանի կողմից ներկայացված միջնորդությունը հետաձգվի այսօր դատական նիստի ավարտին, դա քննարկվի, որը խնդրի չկա, դա քննարկման հետ կապված, բայց նախ եմ առաջ հարցակումներ Սերժան Արուստամյանին։ Այդ դատարան ես գտնում եմ, որ խնդիր կա, որ այդ խնդիրը ամբողջ նախագծության ընթացքում դատախնության ընթացքում առնելն է, որ եւ մեղադրողը եւ դատարանը խուսափում են այս միջնորդության քննարկումը, որտեղ այլ հնարավորություն չունեն, քան դիտարկել այս մեկնի պատերգի վերահսկության, ինչից բոլորը նրա եղանակներով խուսափում են եւ դատախնության ընթացքում։ Մեր մեղադրողը ասում է,
հարցական դիր չկա, մենք էլ ասում ենք, որ բացարձակապես քնի չկա, ոչ էլ կարողանում հարցական դիր։ Մենք գոտում ենք այն ծանոթ ենք, որը ասում ենք, գիտեք, ինչ ասես հետա Կարոստանյանը, որ հետքել է այս ամեն ինչ եղանացին, բացարձակ որը դիր չկա, որ սեթա Կարոստանյանը հարցական դիր, որ տպավորություն չունի, մենք էլ դրանց ենք ուզում։ Մենք ինչ ենք ասում։ Ասում ենք գոյություն ունի առաջնահերթություններ։ Որ բարեն նվազող խոսումը Հարեն Շահի մասին, դիտեսակ տպավորություն, որ Հարեն Շահը մենակ ուժիշ ուրիշ տեղ, Հարեն Շահը ասել առողջությունը չի, կյանքի իրավունքը չի, պետության պարտավորությունը չի։ Հիմա եթե մենք այսօր ասում ենք, այո, այսօր ինձից հետո կարծեք, որ միջնորդությունը քննարկեն, հիմա հա, ի՞նչ է խանգարում, որ միջնորդությունը քննարկեն, հետևից հարցակնենք հետա Կարոստանյանին։ Եկեք այս հարց, օրինակ ո՞նց է տարբերությունը։ Ասում չեմ, հա, համակարգը չի ասում։ Նաև ավելի դարձան, ես ես տեղեկացնում, հիմա նոր տեսնում ենք, չէ՞, Կարո Խաչատրյանի ներկայացան վիճակը, Սահամասարյակով, նախապես ցավազրկողներ ստանալով տեղափոխվել ադապրականիստերի դալիր, և այս վիճակում բոլորը բժշկական փաստաթղթերում կա, նորություն չեմ ասում, չէ՞, որ երկար նստելու դեպքում սուր ցավեր առաջան, որտեղ հարկադրված դիրքեր պետք է ունենի, որպեսզի ցավերը մեղմի, ինչը դառնալու հնարավոր չէ։ Հիմա ընթացքում, երբ որ հանկարծ իրավիճակը այնպես ծրվեց, որ նորից չկարողացա դատականիստի մասնակցել, միջնորդություն չքննարկել, հիմա Հարեն Շահը ասել է, որն է ամենից մեծը, այսինքն մի բկայի հարցականություն է քրեական գործով, այնքան կարևոր է, որ մենք ազգի կյանքի առողջության իրավունքը ստորագրացում ենք, ասում ենք, չէ, դրան պետք է հարցականեն։ Այս ոնց է լինում, որ սա է առաջնահերթությունը, որ հիշեցնում եմ, որ մեղադրողի համար առաջնահերթությունը որտեղ բկայի հարցականությունը, այլ կալակի միջնորդության քննարկումը։ Եվ ոնց ալինում, որ այդ երկելու իրենց համար կարևոր միջնորդությունը որտեղ է գրել հարցականությունը, իսկ այն միջնորդությունը, որը որ 5 անգամ են ներկայացրել են, 5 անգամ հետաձգվել է եւ պատասխանել է դատական, թե ինչ հետաձգվել է նաեւ համապատասխան բժշկներ, մենք ասում ենք, չէ, փոխում հետո։ Հետո չկա, կյանքի իրավունքի մասն ենք խոսում, անհապա միջոցի մասն ենք խոսում, որի համար եվրոպական դատան հրատապ միջոցի միջնորդությունը ներկայացրել, նաեւ ասում ենք, չէ, դիտական հետևաբար ալգորիթմն է, միակ մեթոդը ճիշտ հավանության, այս միջնորդության քննարկումն է, որտեղ առաջնահերթությունն է, դրա անցյալում դուս գործողությունները կատարվում։ Ունեք այլ ուղղություն։ Ալգորիթմը հաստատության ամեն դատականիստի այս նույնաբովանդակի անհիմն միջնորդությունը ներկայացնելու ու դեր կմացած ընկալ եւ հետո այս բացակների եւ դրանց վերաբերյալ դիտարկումներ, բացիկներ, նկատառումներ արտահայտելու դատականիստերը ամիսներով, տարիով, արդեն նույնիսկ չգիտեմ, որ եթե բոլոր դատական իսկ։ Հետևաբար այս պայմաններում ամենահետը չէ պաշտպանության խորհրդի վարտավարությունը, որպեսզի անընդհատ փորձակատարում ներկայացնեն, որ մեղադրանքի կողմը խոչում դոտման միջնորդության ներկայացման ներկայացումը, ասում են, ոչ, այսօրվա դատական իսկ, եթե դուք չեք պլանավորում խոչում դոտել դատական իսկի բնականոն ընթացքը, եթե չեք պլանավորում աշխանության կողմը, որ որը X պայի պետք է դատականիստը վատառողջներու պատճառաբանությամբ ընթացքը եթե շարունակվի, եթե չկա նիստի ձախողում բնանավորված պաշտպանության կողմից, ապա բնականաբար որևէ խոչում դոտել այս պայմանում չկա, որ ցենտրակառուցվածքը հարցը պնդի, ապրծի եւ հետո արդեն պաշտպանության կողմից միջնորդություն ներկայացնի։ Նախորդ դատականիստի ֆակերի դատան երկու ժամ, երբ որ ժամանակը տարել է իտալոսին, արդեն ավարտացնում է ծրագրավարության հարցակնությունը, երկու ժամ ներկայացրած ինքնավարձակի բացակի միջնորդություն, նույնաբնույն անհիմն եւ այսպես ասած ներկայացրած ընդամենը ներկայացրելու համար դատականիստի ձգելու համար։ Հետևաբար արդեն իսկ հաշվի առնելով պաշտպանության կողմի տարուց ավել դրսևորվող ոչ պաշտպանության վարկածը, սա ապահովություն առաջացնում, որ անհնար լինելու միջնորդության քննարկումից հետո նորից ծրագրավարությանը հարցակնությունը կամ ցանկացած այլ գործողություն։ Կարող են հետ փոխել ապահովությունների հետազոտման կարգը ամբասանյաների հարցակնության, օրինակ, ցանկացած գործողություն դատարկ։ Բայց ակնհայտ է, որ պաշտպանության կողմի միակ նպատակը ինչ նորից ձգել է միջնորդություն ներկայացնել եւ իսպանի վատառողջներու պատճառաբանության նորից դատականիստը ընդառաջ։ Հետևաբար խնդրում եմ միջնորդությունը եւ տարանջումը, որպեսզի հնարավորություն ունենալու ծրագրավարության հարցակում։ Չունեք ավելացնել։ Բայց դա ավելացնում չի, նույնիսկ արդեն միաթայն ասում իրականում։ Մենք խոսում ենք տարբեր
ծանրակշիռ իրավիճակի մասին։ Եվ իմ համար օրինակ արդեն հարց է ցանկում, էլի մեղադրումի իրավապահության նկատմամբ դա դից հրաժեշտ։ Անկերծված առանց որը բանը մարդը։ Արդյունքը ինքը երբ որ պատահում չա լինի, ոստաս դուր ժառանգություն կա։ Իրոք ցենս է վերաբերվում, ունի դառնացան նկատմամբ։ Իրոք մենք չենք պատկերացնում առողջության դարում, կյանքի դարում, ծանր առողջական վիճակը, հաշմանդամության կարգավիճակը, հաստող իրավիճակը, այս ամեն ինչը վկայի հարցականություն։ Լուրջ իրականությունը բավական տարբերություն չեն տեսնում, ամենը ստեր ինչի մասն է խոսում։ Եվ ընդհանրապես ես պետք է դրա մասին դատանում խոսամ։ Ես ընդհանրապես պետք է նոր միջնորդություն ստանամ, երբ որ այսքան միջնորդիկը հետաձգվում է, պետք է քննարկեմ։ Ինչ է նշանակում ուզում են հետաձգել։ Այս վիճակը որ ներկայացրել արդեն չկա։ Արդեն չպետքա մասնակցել։ Երբ որ համասարյակները մի քանի օրսը բարձրացնում են դատանի դալիճ, ես ընդհանրապես երբ որ դից իջացնում են նստածները համապատասխան մեխանիզմներ, այս ամեն ինչը դուրս ցավալի ապահճարում։ Դրա համար չպետքա ներկայանա։ Կարանքից բանալիքով ներկայացնում են դատարան խոշտանգում, վարվերաբերությունը ապահովում, միապելասում ոչ չի, դեպի կարծակին։ Իվերջոյթի նա վերադառնանք իրական իրավաբանություն, ես այս բանում նա վերասենք այս մտորողքը, որ վկայի հարցակներ, վկայի հարցակներ, որ այսքան վկայի հարցակներ են չեմ ուշում, 60-ից ավել թե քան որ հարցակներ են, ու վկայի հարցակներ, բայց ձեր մեղավորության, որ դուք չեք տալիս այս միջնորդությունը գնա, դուք չեք տալիս բուժում ստանալ, զատականիստները ձգտումա, հետաձգտումա անհարթեր են, հետևաբար քննարկեք միջնորդությունը, եթե որևէ մեկը չանցնի դրան, դրանցը բնականաբար շարունակեք մնացած լավ, կողմերը համաձայնեցինք։ Այս դատականիստում քննարկում ենք երկու միջնորդությունը, այսինքն քննարկում ենք երկու միջնորդությունը եւ վկայի հարցակնությունը։ Համաձայն ենք կողմերը այս դատականիստում։ Անկախ հաջորդականությունից։ Անկախ հաջորդականությունից ոչ, արդեն դատա, պատեն պատը չէ, ի՞նչ է դատա, նորից եմ ասում։ Հաջորդականություն։ Քննարկում ենք երկու հարցը, դրա հետ կապված որևէ նկատառում չկա, որևէ սպառնալություն չկա, բայց առաջինը հարցակում շուրջ 10 անգամ ներկայացած եւ չհարցակված ի վերջո։ Այս մարդկանց իրավունքների որևէ խախտում չի դերում, ուրիշ կողմ ներկայանա ու պաշտպանության կողմի կոնկրետ ոչ պաշտպանության վարչական մարդկանց դրսևորելու արդյունքում չհարցակվի եւ մենակ պաշտպանության կողմի կարողանա կարող ամենը։ Լավ, նստեք։ Լսելով կողմերին, ուրեմն դատարանը որոշեց այս դատականիստում քննության առնել եւ պաշտպանական կողմի միջնորդությունը եւ նաեւ սկսել վկայի հարցականությունը։ Հաջորդականության մասով նախապատվությունը տալիս ենք միջնորդության ներկայացմանը։ Ամեն դատարան առարկում եմ ձեռքբերությունների դեմ, որովհետեւ դուք ինքրքին հնարավորություն եք տալիս դատականիստը անհարկի ձգձգել, որովհետև այս համոզված է ուղղակի, դուք ինքներդ եք համոզված, անհասկանալի է ինչ է դեր պարտադրից դրսևորում, դուք ինքներդ եք համոզված, որ այսօրվա դատականիստի ընթացքում հնարավոր չի նույնիսկ այդ հարցտանուն հարցակումը։ Դուք դա շատ լավ գիտեք, սակայն ամեն դեպքում նորից այնի հնարավորություն եք տալիս դատականիստը անհարկի ձգձգել։ Այդ կամ միջնորդությունները, որոնք պարբերաբար ներկայացում են հետո դրա-վերաբերյալ պարտիկները եւ այլն եւ այլն, ես ինքս եմ միշտ փորձեմ շատ ծանրաբար դասական ինստիտուտը, որպեսզի ժամանակի հնարավորության առումով, սակայն ձեր գործողությունների արդյունքում հնարավորություն ազդարում քերքին եւ քերքին դատականի սահակի հետ ասում։ Ձեր հայտարարությունը ազդարանելուց ներկայացրեք միջնորդությունը, քննում եմ խնդրում, որ խաչերյանը ցավազրկող ներարկի ու 5 րոպե ընդմիջում։